Պարոն Հայրապետյան, մամուլում ակտիվորեն լուրեր են շրջանառվում, որ դուք հեռանալու եք ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնից եւ ընդհանրապես Հայաստանից, կխնդրեի մեկնաբանեք ճիշտ են տեղեկությունները եւ Փյունիկը վաճառելու հետ կապված լուրերը արդյոք ճիշտ են վաճառել եք եւ Արթուր Սողոմոնյանին թե ոչ, շնորհակալություն։ Հանի ջան, մի հարցնամ։ Իսկ որտեղ է գրվել այդ առաջի անգամ, այդ որ ես հեռանալու եմ Հայաստանից, կարելի է իմանալ։ Որ լրատվամիջոցը, եթե կարելի ասեք, էլի։ Իսկ ով կարող է ասել, խնդրում եմ, եթե կարակ բեկտում եք ասեք, էլի։ Որտեղ առաջի անգամ տապվել, էլի դա։ Նա ես ձեզ հուշեմ, ումն խորացեք, տեսեք, որտեղ է տպվել։ Ու կտենակ, այդ նույն մամուլը գրում է, մի օր ես նարկո բիզնեսով եմ զբաղվում, մի օր կանանց վաճարքով, մի օր զենքի վաճարքով, այդ ինքը ով որ գրում է, այդ թերթի տերը եւ չգիտեմ ով է ղեկավարը, ինչը, այդ դասալիքը ինքն է։ Ես Հայաստանի կյանքում դասալիք չեմ լինի։ Ժողովուրդ ջան, եթե խորը ուսումնասիրեք վերջի 10 տարին ես ինչով եմ զբաղված, կհասկանաք, որ ինձնից ամուր Հայաստանի հողի վրա կանգնած շատ քիչ մարդ կա։ Սա ինձ թվում է բավարարեց, որ ես Հայաստանը հաստատ չեմ լքի։ Այդ մարդիկ դասալիք կլինեն, ես երբեք չեմ լինի։ Մյուսը Փյունիկը, եթե հիշում եք, ես վերջի մի 10 տարին անընդհատ կրկնել եմ, եթե լինի մարդ, որը պատրաստ կլինի եւ ես կհավատամ այդ մարդը, այն մարդը, որը կհովանավորի Փյունիկը, կպահի Փյունիկը, որպես ակում կգոյատևի Փյունիկը, ես միշտ ասել եմ, որ պատրաստ եմ հենց նույն պահին 0 կոպեկով Փյունիկը հանձնել այդ մարդուն։ Եվ վերջի ժամանակներս հայտնվեց այդ մարդը, որը իրոք իմ մոտ հավատներ շնչեց, որ ինքը կպահի Փյունիկը, կպահպանի Փյունիկը, եւ Փյունիկը, ինչպես արժեք ես գտել եմ միշտ, որ Փյունիկը Հայաստանի ֆուտբոլի համար արժեք է, որովհետեւ եթե ուշադրություն դաստեք, Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստների գերակշռող մասը միշտ տվել է Փյունիկ ֆուտբոլային ակումբը։ Եվ ես հանձինս այդ անձնավորության գտա, որ դա իրոք այդ մարդն է, որը սրտացավ կպահի եւ կպահպանի Փյունիկը։ Հակառակ դեպքում ես միշտ գտել եմ սխալ, որ ֆեդերացիայի նախագահն նաև լինի Փյունիկ ակումբի տերը կամ նրա տղեն կամ ընկերը, թեկուզ, ու ոնց ուզում եք ձևակերպեք, իրականում ես միշտ ասել եմ, որ եթե լինի այդ մարդը, պատրաստ եմ զիջել։ Եվ վաճառելու մասին խոսք լինել անգամ չի կարա, որ Փյունիկ ակումբի համար որևէ մեկը մի կոպեկ Հայրապետյան ընտանիքին գումարատվի, այո, մենք ակումբը 100%-ով նրա բաժնամասը զիջել ենք այն մարդուն, որը կհովանավորի եւ կպահի Փյունիկ ակումբը։